ինչ գեղեցիկ է գույնը ծորենի և ինչ անուշ է բուրմունքը հացի։ Շուշան լավաշ, մեր ավանդական հան ու հոտ ու ունեցող հայկական հացը, ձերքով պատրաստված շուշան լավաշ հացը, մեր պապերի սիրած հացը։ Բարեկամ, Անայիտ հիմնադրամի նպատակն է Հայաստանում բարելավել ընտանիքների սոցիալական վիճակը, նպաստելու համար ծնունդների աճին։ Հիմնադրամը 2000 թվականից օգնում է Հայաստանի մարալի քաղաքի հղի կանանց և նորածիններին։ Ֆինանսական օժանդակությունը անապահով հայ ընտանիքին քաջալերում է երեխա ունենալ։ 1.5 միլիոն զոհերի դիմաց, 1.5 միլիոն երեխայի ծնունդ։ Սա է հիմնադրամի առաքելությունը։ Նվիրատությունների կամ անձնապես երեխաներին հովանավորելու համար զանգարել 818-409-0655 համարով։ Մայրերը և երեխաները ձեզ են սպասում։ Արդենս Ֆելփինգս կազմակերպության հիրավերով պատմաբան Արտակ Մովսիսյանը հանդես կգա հայ ժողովրդի տաքման հիմնահարցի, ֆանի թագավորության, հայոց դպրության վերածննդի և այլ պատմական թեմաներով։ Դասախոսություններն անցկացվում հունիսի 19-ին և 16-ին ժամը 7-ին ամենօր տարբեր թեմայով Կրենդելի հանրային գրադարանում։ Մուտքը $15, տեղեկությունների համար զանգահարեք 818-405-3800։ Առողջ ծնունդ, առողջ մարմին, առողջ միտք. Western gourmet smells so good. Անուղելի Բարձր սարգիր այնակիցներ, ես Համլետ Ներսյանն եմ, սկսում ենք մերես սովա հերթական հաղորդումը Հայտուն հեռուստաժամով, բարեկամներ, այսօր ձեզ համար հրաշալի անակնկալ եմ պատրաստել, իմ հյուրերն են երկու սքանչելի անձնավորություններ Հայաստանից, որոնց հավանաբար արդեն տեսել եք կամ հանրային գրադարանում, կամ ուրիշ հեռուստաժամերով, բայց ամեն դեպքում մեր ծրագիրը իր պարտն է համարում ձեզ ներկայացնել բոլոր նրանց, ովքեր Հայաստանը և ազգին և ժողովրդի մշակույթը իրենց չափով աշխատում են վեր բարձացնել, հասցնել այնպիսի բարձունքների, որի մենք դեռ չենք հասել։ Եվ այդ տաժանակիր աշխատանքի մեջ այսօրվա մեր հյուրերը իրենց առանձնահատուկ դերը ունեն։ Իմ հյուրերն են պարոն Գարեգին Չուգասեզյանը, որի մասնագիտությունը Գարեգին Չուգասեզյան։ Եվ մեր երկրորդ հյուրն է կինոռեժիսոր Տիգրան Խզմալյանը։ Բարի եկեք, բարնակ։ Բարեկամներ, շատ արագ եմ ձեզ համար կարդալու նրանց հակիրճ կենսագրականը, որպեսի ավելի շատ ժամանակ հատկացնենք նրանց հետ զրուցելուն։ Պարոն Գարեգին Չուգասեզյանը մասնագիտության մաթեմատիկա ծրագրավորող է, նախկինում վարել է տարբեր տեսակ պաշտոններ, գիտական, քաղաքական, աշխատել է թե որպես մաթեմատիկոս, թե կառավարության կազմում տարիներ առաջ մուլտիմեդիա ծրագրի ծրագրավորող է մասնագիտությամբ հիմա։ Պարոն Տիգրան Խզմալյանը կինոռեժիսոր է, չնայած ես ինչպես լսեցի, նաև մաթեմատիկոս եք, ոչ։ Ձեր ծնողներն են մաթեմատիկոս։ Ոչ։ Հայրս շինարար է, մայրս ուսուցչուհի։ Ես բանասեր եմ իմ առաջին կրթությամբ։ Ես ուրեմն սխալ եմ լսել։ Շատ լավ, ուրեմն ուրախ եմ, որ ինձ ուղեցիք։ Մոսկվայում ավարտել եք բարձրագույն կինոռեժիսորական դպրոց։ Կինոռեժիսուրայի մասնագիտությամբ։ Դուք ծրագրում էիք կենթանի այսպես լայվ շարժուն կինոնկարներ նկարել, բայց… Ես նկարում էի և նկարել է երկու լիամետրաժ կինո նկար, բայց վերջին տարիներին նկարում եմ վավերագրական, փաստավերագրական կարճամետրաժ։ Շատ լավ, մենք կանդրադառնանք ձեր կինո արվեստին, թույլ տվեք առաջին հարցը սկսել պարոն Չուգասեզյանից, որպեսի ձեր սֆերաները իրար չխառնեմ, հետո կմիացնենք ձեր երկուսի այսօրվա
կատարած աշխատանքը, որ դուք իրար հետ եք անում, այդ մասին քիչ հետո կխոսենք։ Ձեր ամենակարևոր աշխատանքը հիմա որի համար դուք այսօր գտնվում եք Միացյալ Նահանգներում, այն մուլտիմեդիա ծրագրերով պատրաստված DVD-ներն են, մեկը նվիրված հատկապես Կոմիտասին, և ունեք նաև Խաչատրյանին նվիրված, ունեք նաև Թամանյանին նվիրված։ Ես Թամանյանին չէ, Տիգրանը ունի։ Դուք եք Թամանյանին նվիրված ֆիլմը պատրաստել։ Շատ լավ, Խաչատրյանից բացի Վանի Եղերնի նվիրված թեմայով ունեիք մուլտիմեդիա ծրագիր։ Պարուսևակը ունենք։ Պարուսևակը ունեք։ Ունենք Մաշտոցի գրերի գետին նվիրված գործ։ Խնդրում եմ հնարավորինս սեղմ ասեք, բացատրեք մեզ, մեր հեռուստադիտողներին, նպատակը, ծրագիրը և ում է ուղված և ում համար է պատրաստված այդ գործերը և հատկապես անդրադառնալ Կոմիտասին, խնդրեմ։ Շատ համառոտ, ուրեմն անցյալ տարի, գիտեք, առաջի անգամ Kindle գործիքով վաճառվող գրքերը, որոնք էլեկտրոնային գրքեր էին կոչվում, Amazon ընկերությունը, որը գրքեր վաճառող հիմնականում գրքեր վաճառող, բայց նաև ուրիշ բաներ վաճառում, առաջին անգամ լինելով ավելի շատ էլեկտրոնային գիրք վաճառեց, քան սովորական գրքեր։ Սա շատ կարևոր փաստ է, ուրեմն, որ մարդկությունը թևակոխում է մի դարաշրջան, երբ որ ոչ թե գիրքն է վերանում, ոչ թե ընթերցանությունն է վերանում, այլ էլեկտրոնային բովանդակությունը, որ ավելի հարմար բար չլինելու պատճառով հենց այդ արտահայտությունն եմ օգտագործում, սկսում է գերազանցություն ունենալ ավանդական ձևերով տարածվող գրականության նկատմամբ, այսինքն էլեկտրոնային գրքեր, մուլտիմեդիա, էլեկտրոնային բովանդակություն, այս բոլորը նոր բառեր են, որոնք երբեմն չեն արտահայտում բուն իմաստը առաջացած երևույթի, որովհետև ճիշտ ինչպես անձի կառքը չէր արտահայտում մեքենայի, ավտոմեքենայի էությունը, նույնքերպ այս բարերը չեն արտահայտում, որովհետև մարդկություն թևակոխել է մի դարաշրջան, երբ որ շարժիչը չի ընկալվում դեռ, բայց ինքը արդեն կա, դրա համար իրեն ասում են անձի կարգ, հիմա մենք էլ ասում ենք էլեկտրոնային գիրք, բայց դա գիրք չի այլևս, և այն գիրքը չի, որը մենք գիտեինք, սա տիեզերք է, մի նոր տիեզերք, որը իրար հետ կապում է այն բոլոր մեր նախկինում իրարից անջատ գտնվող ժառանգությունները, ինչպես նաև նոր ստեղծվող մարդկության կողմից ստեղծվող գիտելիքը, և այս գիտելիքի կամ հասարակական գիտակության այս նոր վիճակը անցումային վիճակ է ստեղծել, երբ որ հինը կա, հին սերունդները դաստիարակվում են դեռևս համասարաններում հին ձևերով, բայց արդեն նոր աշխարհ է սկսվել, ճիշտ ինչպես Գալիլեի ժամանակներում, երբ որ պրոֆեսորները համասարան էին մտնում, լատիներին էին դասավանդում, իսկ ուսանողները արդեն աշխարհաբար էին խոսում տարբեր երկրներում, այդպիսի դարաշրջանային փոփոխություն կա սերունդների միջև, և մենք արտադրում ենք նոր սերնդի համար նոր միջոցներով, նոր մեդիայի միջոցներով այն ամեն ինչ, ինչ որ սաղմերն են լինելու նոր հայկական քաղաքակրթության։ Ընդհանրապես այն մարդը, ով որ լավ է տեսնում ժամանակը, ով լավ է հասկանում ժամանակն ու ժամանակի արագությունը, ընթացքի ուղղությունը, նա կարողանում է հարմարվել ճիշտ ժամանակին, փոխում է իր գործիքը, ընդհանրապես բնության մեջ ոչ մի բան չի փոխվում, այլ ուղղակի ամենալավագույն նորությունը այդ մոռացված հինն է, լավ մոռացված հինն է, մարդիկ հնից վերցնում են, վերամշակում են, վերապատրաստում են և անցնում են առաջ, նորն են ստեղծում այսպես կոչված, հիմա ասենք մի բան է ավելացել միայն, այս տիեզերական հնարավորությունների սահմանում, այս էլեկտրոնիկ ինտերնետի հնարավորությունների ձեռած սահմանների մեջ մենք գիտելիքը, ինտեղեկությունը բերում դնում ենք ինտերնետի մեջ, ավելի արագանում է։ Առաջ ես պետք է 2-3 ժամ սպասեի, որ ինձ Երևան միացնեն հեռախոսով, նստա հեռախոսի կողքը չհեռանայի, հիմա 5 վայրկյանի մեջ Երևան եմ միանում և հակառակը, ուրեմն սա տալիս է ժամանակի տեխնիկան և շատ լավ է, որ դու կարող ես դրանից օգտվել։ Հիմա մեզ համար, հայերիս համար լավագույն չասեմ, ամենակարևորը այն է, որ մեր ունեցած հինը չմոռանանք այս պրոցեսի մեջ, հանկարծ չմոռանանք մեր ունեցածը, այլ այն վերամշակենք, փայլացնենք և տանք նոր սերունդին։ Ես կուզեի շարունակել այս տրամաբանությամբ, եթե սկսեցինք նորարարության մասին խոսել, 20 տարի առաջ Ղարաբաղյան պատերազմի ընթացքում մերոնք ստացան որոշակի և կարևոր առավելություն շնորհիվ Սփյուռքից բերած իմիջայլոց ռացիաների, որը կտրուկ բարձրացրեց մեր զորքերի համակարգը,
ընդգրկման հնարավորությունները, միջդեռ ռազերիները դեռևս ապավինում էին հնացած տանկային շլեմաֆոնային տեղեկատվություններ հաղորդելու միջոցներին և դա կտրուկ առավելություն էր։ Այսօր ցանկացած զինվորի գրպանում կա բջջային հեռախոս, այդպես որ սա ոչ միայն ժամանակի խնայությունը, ինչպես դուք նկարագրեցիք, ինչպես եք առաջ և այսօր խոսում հեռախոսով, դա կտրուկ փոխում է շատ ու շատ բաներ։ Հիմա անդրադառնամ այն հարցին, ինչպես ենք վարվելու, որ չկորցնենք մեր մշակույթը։ Մենք հայերս յուրահատուկ ենք այն բանով, որ շատ հեշտ արագ, միգուցե ոչ հեշտ, բայց արագ ճկուն հարմարվում էինք և օգտվում էինք այն առավելությունից, որը տալիս էին նոր ոչ միայն տեխնոլոգիաները, օրինակ քրիստոնեությունը, դա նաև նոր տեղեկատվական տեխնոլոգիաների դար էր և նոր մտածելակերպ էր, նոր լեզու, նոր լեզվամտածողություն, իզուր չէ, որ քրիստոնեությունը ի վերջո փլուզեց հռոմեական և այլ հսկայական կայսրություններ, մենք չտապալվեցինք և չմնացինք ավերակների տակ, որովհետև նաև այս առումով կողմնորոշվեցինք ճիշտ, այսինքն եկեք ոչ միայն կրոնական, այլ նաև քաղաքական, քաղաքակրթական ասպեկտը այդ հարցի տեսնենք, 15-16-րդ դարերում և աշխարհը անցնում էր նոր տեխնոլոգիաների, ինֆորմացիոն, իդեմս գրատպության, Գուտենբերգի շնորհիվ, մենք առաջիններից մեկը կողմնորոշվեցինք և մյուս տարի 1512 թվականից Հակոբ Վեղապարտի առաջին տպած գրքի 500-ամյակն ենք նշելու, դա օգնեց մեզ պահպանել մեր մշակույթը, այսինքն մենք առաջիններից մեկն ենք, որ մշակեցինք և օգտագործեցինք այդ նոր տեղեկատվական տեխնոլոգիաները, և ի դեպ այդ տեխնոլոգիաները ոչ միայն արագացրեցին կամ հարմարավետություն մցրին մարդկության կյանքում, դրանք բերեցին հսկայական պատերազմների և վեղափոխությունների, որովհետև դրանք առաջացրեցին բողոքականությունը դրա բոլոր պատերազմներով հանդերձ, ուստի իզուր չէ, որ նոր տեխնոլոգիաները, որոնք մեր աչքի առաջ ծնվում են և փոխում են աշխարը, բերեցին օրինակ արաբական երկրներում վերջի ամիսներին կատարվող հեղափոխություններին, որոնք ոչ առաջնորդ ունեին, ոչ կուսակցություններ, ոչ ընտրություններ, այլ դրանց կարծես թե շարժիչը, իհարկե նախ և առաջ դա սոցիալական ցասումն էր, բայց միջոցը, որով արտահայտվում էր այդ ցասումը, ինչ կան էր զարմանալի չէ, նոր տեխնոլոգիաներն էին, իդեմ սոցիալական ցանցերի, օրինակ Facebook-ի և այլ ցանցերի, ուստի այն ինչ ասում է իմ բարեկամ և գործընկեր Գարեգին Չուկազյանը, դա շրայլություն չէ, դա ինչ-որ աբստրակտ գիտական փորձ չէ, դա փորձ է մեր մտավորական վերնախավի, իրական վերնախավի կողմից, ահա նա մաթեմատիկոս, ես բանասեր և մենք միասին փորձում ենք մեր սարդարապատ շարժման համար մշակել, հասկանալ ինչ է կատարվում այսօր աշխարհում և ինչ է պետք անել, որ մենք պատրաստ լինենք օր առաջ դիմակայել այն մարտահրավերների, որոնց չեն կարող ցավոք դիմակայել մեր ներկայիս իշխանությունները։ Ոչ թե ցավոք, բարեբախտաբար չեն կարող դիմակայել, հուսանք չեն կարող դիմակայել։ Երկու փոքրիկ իմ կողմից լրացում անեմ, դե տարիների ընթացքում մենք շատ ենք ծրագրեր վարում տարբեր թեմաներով, տարբեր խոսքից խոսք է բացվում, դուք նոր խոսեցիք արաբական աշխարհում փոփոխությունները, Հայաստանում փոփոխությունները և այլն, չեմ կարող չհիշել Վիկտոր Հյուգոյի հանճարեղ խոսքերը, նա ասում է, աշխարհի բոլոր բանակները միասին այնքան զորավոր չեն, որքան այն գաղափարը, որի ժամանակը հասել է, և ես համոզված եմ, որ այն գաղափարը, որ դուք հիմա հետապնդում եք, և ձեր հետապնդած այս գաղափարին պիտի մի առան շատ-շատերը հասել է դրա ժամանակը, իսկ ինչ հրաբերվում է հայերին առաջինը լինելու հարցում, մի փոքրիկ բան էլ ես ավելացնեմ, հիշում եք, որոգ այդ փառած, այդ հրաշալի գիրքը, որ գրել էր Շամիր Շամիրյանը Հնդկաստանում, հայերի համար գրված մի սահմանադրություն էր, ամերիկյան սահմանադրությունից 13 տարի առաջ, ես էլ ամեն ինչի մեջ փորձում ենք առաջին լինել, որտեղ մեր միտք արագ է, այստեղ փառքի և հարամոլության խնդիր չկա։ Կոպիրայթը հարցը միգուցե։ Շահմի Շամիրյանը կոպիրայթ չարեց տաղանել, Հակոբնել տաղանել, տպեց ընդ որում, որ ասեցիք տպագրության մասին դրա համար հիշեցի, իրենց իսկ տպարանում է տպել, իրենց սեփական տպարանում, մադրասում։ Պարոն Չուկազյան, ես
չեմ ուզում շատ կենտրոնանանք ձեր կոնկրետ մասնագիտությունների վրա երկուսի հետ, որովհետև շատ խոսվեց այդ մասին, դուք հրաշալի մասնագետներ եք ձեր բարձրագույն արժեքներով։ Ուղղակի ինձ այսօր հետաքրում է այն երկրորդ կեսը ձեր գործունեության, որը ձեզ վերջերս միացրել է։ Ընդհանրապես ամենալավագույն ընկերությունը այն ընկերությունն է, որը հիմնված է գաղափարի վրա։ Ոչ բարեկամություն, ոչ գրասիրություն, բան դրանք լավ են, թողտխարալու ընկերություն լավ է, բայց երբ որ գաղափարի շուրջ է քավակվում, դա արդեն անբեկանելի է և անբաժանելի։ Հիմա ես տեսնում եմ, որ Սարդարապատ շարժումը մի շարժում է, որ կողքից նայում էի, կարդում էի, անցյալ անգամ դուք ասացիք, որ ուշադիր հետևի Սարդարապատ շարժման, ձանչանեցի, բայց ես արդեն հետևում էի, ուղղակի ինձ համար շատ հետաքրքիր է, թե ինչպես այդ գաղափարը մեջտեղ եկավ, գաղափարը մարդկանց ուղղվում է, չէ, ի սկզբանե բանն էր, հիմա հետո այդ բանը մարմին ստացավ և մարդիկ եկան միացան այդ գաղափարին, խնդրեմ։ Ուրեմն հետաքրքիր հարց ձևակերպեցիք, ես մի քիչ հեռվից կգամ, երրորդ հանրապետություն կոչվածը, այսինքն սովետականության փլուզումից հետո առաջացած այն երկիրը, որը կոչվում է Հայաստանի Հանրապետություն, ինքը շատ առումներով ծնվեց որպես ժողովրդական շարժումի հիման վրա ծնված երկիր, սակայն նաև ժառանգեց շատ բաներ հենց նույն սովետական միությունից, այսինքն մենք շատ առումներով չհաղթահարեցինք սովետական ժառանգությունը։ Դրա լավագույն օրինակներից մեկը լեզվական քաղաքականությունն է, այսինքն սովետական միությունը, որը փաստորեն բռնատիրական երկիր էր, պարտադրեց, ստիպեց հեճուկս ամբողջ հայ մտավորականության բողոքների 20-ական թվականներին, որպեսզի երկիրը փոխի իր ուղղագրությունը, և երբ որ երկիրը այլևս չկար, կարծես այն սովորության, ճորտատիրական սովորությունը, որը մեր մեջ մտել էր, այնպես մեխվել էր մեր մեջ, որ մենք դրանից հետո հաջորդ քայլը, որ պիտի անկախ երկիրը աներ, այսինքն միավորեր իր Սփյուռքի և Հայաստանյան հատվածների ընթերցելու ձևը, մի բան, որի միջալուց արեց Ադրբեջանը, տեղի չունեցավ, այսինքն սա խոսում է այն մասին, որ մեր քաղաքական գիտակցությունը, ոչ միայն լեզվական քաղաքականության, այլ առհասարակ քաղաքական գիտակցությունը զիջում էր հենց վերջի տարիներին Ադրբեջանին։ Ադրբեջանցիները 10 տարվա ընթացքում կարողացան անցում կատարել Լատինիցայի և կարողացան միասնական լատինական գրության միջոցով, որը միասնականություն ստեղծել Թուրքիայի հետ, և ամբողջ փոխանակումը տեղի կատվական միասնականություն, տարի առ տարի, կամաց կամաց, սա խոսում է, սա լավ օրինակ է ցույց տալու համար, որ երրորդ հանրապետությունը որոշակիորեն չկատարեց այն դերը, որը իր վրա կարող էր վերցնել, կարող էր, բայց ուզում էր արդյոք, այո, և ուրեմն այս այն չարվածները, որոնք ի վերջո կուտակվեցին և տարբեր ձևեր ստացան, նաև ի վերջո արտահայտվեցին մարտի 1-ից պանդով, սրանք փոքր բաներ չեն, սրանք սկսվում էին այդ հենց փոքր թվացող բաներից, որ մենք այլևս այն խավը, որը իշխանություն ստացավ Հայաստան, կտրվեց իր շահերից, իր ժողովրդի շահերից, թե տնտեսական իմաստով, թե լեզվական, թե մշակութային, և սկսեց ինտեգրվել, ինչպես իրենք են ասում, այլ ուժերի, և սկսեց այլ օրակարգի ծառայել, ոչ այն օրակարգի, այն ժողովրդի, որի իշխանավորը պետք է ինքը լիներ, և փաստորեն երրորդ հանրապետությունը մտավ իր ձմեռվա փուլը։ Ես կարծում եմ, ձմեռը, այո, մենք կարող ենք հստակ ասել, որ մարտի 1-ի դեպքերից հետո մենք ձմեռ մտանք, հիմա արդյոք դրանով վերջանում է Հայաստանը, հայ ժողովուրդը, ոչ իհարկե, մենք այդպիսի փուլեր, այդպիսի ժամանակներ ունեցել ենք ցիկլեր, հիմա մենք մտնում ենք նոր մի գարնան սպասումով, այդ գարունն ենք նախապատրաստելու, և այդ գարունը ժողովուրդը պիտի նախապատրաստի հավաքական իմաստով, ինչպես պատահեց, որ մենք գտանք իրար, պատահեց, որովհետև առաջացան նոր վիճակներ, թաքստոցներում 20 տարի շարունակ աշխատող տարբեր մարդիկ, որոնք մշտապես 20 տարի շարունակ իրենց զգացել են անկախ Հայաստանում, հասկացան, որ անկախ Հայաստանը չի ինքնորոշվել դեռևս։ Շատ լավ, հիմա քիչ հետո մենք խոսենք դրա մասին, իհարկե կփորձենք ավելի մանրամասն բացատրել, ամեն ինչ ունի տարբեր շրջաններ և կտորներ, չասեմ, բանը հնդիկները յուգաներով էին բացատրում, կարի յուգա չէ, իդի միջ յուգաներ, հույներ իրենց նման, հայերը իրենց նման են բացատրել դարերի ընթացքում, մարդը ընդհանրապես գիտի դա, որ
ինչ որ գնում է վեր, իջնում է ներքև, ինչ որ գնում է պիտի վերադառնա, շումերներն էլ ասել են, չէ, այն ինչ եղել է անցյալում, պիտի լինի ապագայում, ինչ լինելու է ապագայում, արդեն եղել է անցյալում, այնպես որ ամեն ինչը շրջան է։ Գյոթենը ասում է, ամեն ինչ ուրեմն եղել է, ամեն ինչ ասվել է, մնում է, որ ամեն ինչ մի անգամ եւս ասվի։ Այսու իսկ Կոնֆուցիուսն նման մի բան է ասել, ասում է, «Պեչի նոր բան սովորել, ուղղակի հարկավոր է վերհիշել»։ Հիմա մենք կփորձենք վերհիշել մեր կարճատև դատարից հետո, պարոնակ, խնդրում եմ մնաց ձեր մտքերը ժողոված, պահեք ու սելի հայնակիցներ մնացեք մեզ հետ, մենք շատ կարճ դատարից կվերադառնանք։ Ինչ գեղեցիկ է գույնը ծորենի, և ինչ անուշ է բուրմունքը հացի։ Շուշան լավաշ, մեր ավանդական համն ու հոտը ունեցող հայկական հացը, ձեռքով պատրաստված Շուշան լավաշ հացը, մեր պապերի սիրած հացը։ Հարգելի հայրենակիցներ, ահա արդեն 24 տարից ավելի է, ինչ ես ընտրել եմ տների արկու վաճառքը, real estate sales, որպես իմ հիմնական զբաղմունքը։ Տարիների ընթացքում real estate շուկան միշտ փոփոխության մեջ է եղել, և ահա հիմա նույնպես այն գտնվում է շատ մեծ անցման շրջանի մեջ։ Տարիների ընթացքում ես մասնագիտացել եմ բանկերի կողմից արգրաված տների և շորցելերի մեջ։ Եթե տների արկ ու վաճառքի հետ կապված որևէ հարց ունեք, խնդրում եմ անվարան զանգահարեք ինձ, և ես ձեզ կտամ բարձրակարգ մասնագիտական սպասարկում։ Շնորհակալություն։ Բարեկամ, Անայիթ հիմնադրամի նպատակն է Հայաստանում բարելավել ընտանիքների սոցիալական վիճակը, նպաստելու համար ծնունդների աճին։ Հիմնադրամը 2000 թվականից օգնում է Հայաստանի մարալի քաղաքի հղի կանանց և նորածիններին։ Ֆինանսական օժանդակությունը անապահով հայ ընտանիքին քաջալերում է երեխա ունենալ։ 1.5 միլիոն զոհերի դիմաց, 1.5 միլիոն երեխայի ծնունդ, սա է հիմնադրամի առաքելությունը։ Նվիրատվությունների կամ անձնապես երեխաներին հովանավորելու համար զանգարել 818-409-0655 համարով։ Մայրերը և երեխաները ձեզ են սպասում։ For Peace կազմակերպության հրավերով պատմաբան Արտակ Մովսիսյանը հանդես կգա հայ ժողովրդի ծագման հիմնահարցի, ֆանի թագավորության, հայոց դպրության վերածննդի և այլ պատմական թեմաներով։ Դասախոսություններն անց են կացվում հունիսի 19-ին և 16-ին ժամը 7-ին, ամեն օր տարբեր թեմայով, Կրենդելի հանրային գրադարանում։ Մուտքը $15, տեղեկությունների համար զանգահարեք 818-405-3800։ Առողջ ծնունդ, առողջ մարմին, առողջ միտք։ Western gourmet smells so good. Հարգանքներ, մենք վերադարձանք։ Այսօր իմ հյուրերն են Հայաստանի ժամանած մասնագետներ, քաղաքականությամբ նոր զբաղվել ցանկացող հոգով սրտով հայ երկու հրաշալի անձնավորություններ՝ Գարեգին Չուկասզյանը և Տիգրան Խզմալյանը, և նրանց հետ մենք հիմա կզրուցենք Սարդարաբաց շարժման ակունքների ծագման նպատակների ծրագրերի մասին։ Սակայն մինչ այդ շատ արագ հայտարարեմ, որ առաջիկա չորեքշաբթի, այսինքն հաջորդ չորեքշաբթի և հինգշաբթի օրերը Գրենդելի հանրային գրադարանում տեղի կունենան դասախոսություններ երկու օր, որտեղ ելույթ կունենա Հայաստանից նոր վաղը ժամանող Արտակ Մովսիսյանը։ Դուք նրան շատ լավ ճանաչում եք, բազմաթիվ նա դասախոսություններ է տվել այստեղ Գրենդելում, հրաշալի գիտնական է, և թեմաները շատ հետաքրքիր են, բազմաթիվ են։ Խնդրենք ձեզ բոլորին ներկա գտնվեք եկող չորեքշաբթի ժամը 7-ին և եկող
հինգշաբթի ժամը 7-ին գլենդելի հանրային գրադարան։ Եթե որևէ հարցեր կունենաք, խնդրեմ ինձ զանգարեք այնտեղ եթերում երևացող հեռախոսով 2620077-ով, ես ձեզ մանրամասները հետագայում կտամ։ Պետել էդպես, ուրեմն հիմա մենք վերադառնանք մեր սիրելի հյուրերին։ Այսօր բանակ սարդարապետ շարժման նախաձեռնող խումբը հանդես եկել հայտարարության, որում ասված է, որ Ռուսաստանում տեղի ունեցող այդ արձանի դնելը, հանել այդ պատմությունը շատ տգեղ երևույթ է եղել, արդեն լրատվամիջոցներն էլ հայտնեցին, ինչպես ռուսները չեն թույլ տվել զորավար անդրանիկի արձանը դրվի, և դա համարվում է հայերին ևս մեկ ապտակ։ Ես կասեի, հայերը ընդհանրապես սիրում են ինքնագլուխ մեկը մյուսից անջատ, անկապ և իրար հետ չհամաձայնեցված գործողություններ անել, երբեմն լավ, երբեմն վատ, բայց դրա վերաբերյալ, այս երևույթի վերաբերյալ, մի ուրիշ մեջբերում եմ ուզում անեմ, որը 100 տարի առաջ է ասվել, և փորձենք կապը տեսնել։ Սարարապատ շարժումը արել է հետևյալ հայտարարություն, ասում է, հայությունը ստացավ հերթական ապտակը, առաջին հերթին ոչ թե նրա համար, որ առկա է ռուս-թուրքական նոր սիրախաղ, այլ քանի որ Հայաստանի Հանրապետությունում գոյություն չունի իրապես պետություն, չկան նպատակին ծառայող պետական ինստիտուտներ, և որ Հայաստանը ներկայացնող պետական կոչվող այրերը բացի օտարին լիուլի կծնելուց, օգտորելուց և անձնական բարեկեցության համար պետական շահ զոհաբերելուց այլ խնդիր չեն լուծում։ Միևնույն համաձայն եմ միայն ցույց տվել կարդալ Հայաստանի Հանրապետության առաջին վարչապետ Քաջազնունու կատարած հայտարարություն, երբ նա վերադարձավ Հայաստան, 1923 թվականին վերադարձավ Հայաստան, ապրում էր Հայաստանում, գրեց Հոյիդան այլևս անելիք չունի հոդվածաշարը, այնտեղ ասում է, ինչպիսի նմանություն, Քաջազուն ասել է, որ խոսելով իր ընկերների անհեռատես քայլերի բացթողումների համար, ասում է, եթե ճիշտ է, որ կառավարել ասել է նախատեսել, ապա ուրեմն մենք միանգամայն անպետ կառավարիչներ ենք եղել, որովհետև հենց այդ նախատեսելու ընդունակությունն է, որ չենք ունեցել բնավ։ Մենք շարունակ սխալված ենք եղել մեր հաշիվների մեջ, և շարունակ անակնկալների հանդիպած, անակնկալների միայն մեզ համար, որովհետև չենք գիտակցել և նախատեսել։ Մեր ամենամեծ թուլությունն այդ է եղել, ասում է Հոյիդայի նախկին ներկայացուցիչ և առաջին վարչապետ Քաջազունին։ Էս ինչպես է պատահում, մենք էս քան հանճարեղ ազգ ենք, միշտ առաջինների ենք, միշտ ամեն ինչ աշխարհում առաջինն ենք անում, չգիտեմ գլոբալի թեպիում Պորտասարում տիեզերական կենտրոն ենք սարքում, Քարահունչում տիեզերական կենտրոններ են կառուցում, գիտություն է, սույն ու են, հանկարծ երբ որ պետք է քաղաքացիական մեջ, հանկարծ ոչինչ չեն տեսնում, մեր քտի ծայրից ենքում չեն տեսնում։ Խնդրեմ, սխալեմ, ճիշտ եմ, չեմ հասկանում, խնդրեմ ձեր բացատրությունը։ Ես այդպես չեմ կարծում, ասենք մենք, ես կարծում եմ, որ փուլեր կան ամեն ինչի մեջ, ինչպես դուք ասացիք, փուլեր կան, երբ որ մենք պատմության մեջ կարողացել ենք կանխատեսել ժամանակից առաջ, շարժումը վերջի լավագույն դրա ապացույցը հենց Ղարաբաղյան կամ Արցախյան շարժումներ, որտեղ Արցախյան շարժումը ավելի շուտ սկսվեց, քան սովետականությունը փլուզվեց, այսինքն մեր մեջ, հայության մեջ, հայաստանցիների մեջ, Հայաստանում և սովետականության տարածքում հայտնվեցին խմբեր, ուժեր, որոնք սկսեցին նախապատրաստվել Արցախի պաշտպանությանը, այն դիմադրական ուժերը, որոնք սկզբից փոքրաթիվ էին, բայց որոնց մեջ բնած դու ուժեղ էր, որոնց հետո միացան ուրիշները, կարողացան ստեղծել այն հզոր մի նոր շարժում, որը մեր այն ժամանակվա ղեկավարությունը, այսպես ասած կոմունիստական ղեկավարությունը Հայաստանի, չկարողացավ այդ պահին կողմնորոշվել։ Այսինքն, ի վերջո մենք կարողացանք պաշտպանել թե Հայաստանը, թե Արցախի մեր տարածքները, թե ժողովրդին։ Այսինքն, ասել, որ մենք մշտապես չենք կարողացել կանխատեսել, սխալ արտահայտությունը, հիասթափեցնող մարդկանց մեջ ավելորդ հուսահատություն ծնող, մենք պիտի կարողանանք գնահատել անգամ մեր ոչ վաղ անցյալը։ Սակայն դա չի նշանակում, որ մենք պետք է չնկատենք այն այսպես շատ վտանգավոր վիճակը, որ այսօր ստեղծվել է հայության մեջ, Հայաստանում, հայության շուրջ, Թուրքում և այլն։ Դա նույնպես բնազդի վիճակ է, բնազդի ծնված դիմադրությունների գումար է, որը այսօր նույնպես շարժման է վերածվում, որովհետև այն քաղաքական, այսպես կոչված վերնախավը, որը այսօր իշխանություն ունի Հայաստանում, բացարձակապես չի արտահայտում սեփական ժողովրդի շահերը, կտրվել է
շատերը ասում են, չէ՞ որ սրանք մեր մարդիկ են, նախկինում հերոսներ, որոշները կրվել են Ղարաբաղում, Արցախում իրենց արյունն են տվել, ինչպես կարելի է իրենց այդպես վերաբերվել։ Հիմա մենք ասում ենք հետևյալը. Մարմինը իր բջիջների մի մասը կարող է գանգրենա դառնալ եւ սկսել թունավորել այդ մարմինը, չնայած այդ մարմինի մաս են եղել, աշխատող բջիջներ են եղել, բայց ինչ որ պայից սկսած վերափոխվում են եւ մարմնի մեջ առաջանում են շատ վտանգավոր երևույթներ։ Այն երևույթները, որոնց ականատեսնենք դառնում մենք վերջի շրջանում Հայաստանում, հատկապես վերնախավում, դրանք գանգրենային երևույթներ են, սկսած նրանից, որ մշակութային, լեզվական քաղաքականության, վերջացրած, ասենք, կապված արցախյան զիջումների կամ հայ-թուրքական հարաբերությունների մեջ։ Սա է, որի մասին ահազանգում է սարդարաբաց շարժումը։ Խնդրեմ, դուք ուղղաբանելու բան ունեիք։ Շարունակելով այդ դրամաբանությունը, մենք ի վերջո թիմ ենք եւ պետք է ասեմ, որ Սարդարապատը բոլորովին մեզ, մենք երկուսս չէ, որ ներկայացնում ենք, մենք այդ թիմի վերլուծական մասի ներկայացուցիչներն ենք ընդամենը, այդ մասին մի քիչ կխոսենք։ Գարգինը շատ նուրբ նկատեց 88 թվականի դրամաբանությունը եւ եթե մենք կարողացանք դա հասկանալ, ուրեմն պարտավոր ենք, եթե մենք վերնախավենք մեզ համարում, հասկանալ ինչ է կատարվում հիմա։ Եթե 80-ների վերջում փլուզվում էր ստալինիզմի համակարգը եւ մենք այդ փլատակների տակ չմնացինք ու կարողացանք նաեւ մեր հայրենիքի մի մաս ազատագրել այդ փոփոխության պահին, այդ համաշխարային փոփոխությունների պահին, որովհետև կողմնորոշվեցինք եւ կամք դրսեւորեցինք ազգային եւ միասնություն, ապա հիմա մեր աչքի առաջ փլուզվում է հերթական հզոր համակարգը, որը պայմանականորեն կարելի անվանել, եթե ես ճիշտ եմ, կեմալիզմ, պայմանականորեն, որովհետև կեմալիզմը ոչ թե այն պատճառով, որ դա Թուրքիայի ստեղծածն է, բայց դա ենթադրենք աշխարհիկ իսլամի տարբերակն է բռնապետության, որի օրինակներն են եւ Մուբարակը եւ Բենալին եւ մնացած փոքր ու մեծ բռնակալները։ Պարզ էր, ում կողմից էր համակարգվում այդ գործընթաց, ես նկատի չունեմ վերջի ամիսներին, ես նկատի ունեմ 20-ական թվականներից սկսվող եւ հատկապես երկրորդ համաշխարհային պատերազմից հետո ստեղծված այդ համակարգը, ենթադրենք արաբական երկրներում, որը ճակում է այսօր մեր աչքերի առաջ։ Նույնքան պարզ է, որ այս գործընթացը չի ընդհատվի մեր սահմաններին եւ պոտենցիալ ունի շարունակվելու։ Ուրեմն մենք նորից ականատես ենք լինում փոփոխվող աշխարհի, եւ ոչ միայն ականատես, նաեւ եւ մասնակից։ Եթե մենք չհասկանանք, որ մենք մասնակիցն ենք լինելու, կամա թե ակամա, ուրեմն մենք կպարտվենք։ Եթե հասկանանք, ուրեմն մենք պետք է պատրաստվենք դրան, եւ միգուցե, ոչ թե միգուցե, այլ անպայման այդ փոփոխվող աշխարհի նոր տրանսֆորմացիայի ընթացքում մենք նույնպես պետք է մենք մեր քաղաքական կամքը դրսևորենք, որպեսզի դիմակայենք առաջացող մարտահրավերներին, եւ ես վստահ եմ, կարողանանք մեր պատմական օրակարգը, պատմական հայոց հարցը նորից դնել աշխարհի սեղանին։ Շատ լավ, թույլ տվեք, կներեք, որ ընդհատում եմ, իհարկե մի քաղաքական գործի ժամանակին ասել էր, որ ազգայնականությունը կերծ քաղաքական կատեգորիա է, բայց ես դա մի կողմ դնելով պետք է նշեցնեմ, որ երբ Լորենսը Վարաբյան Անգլիայից երբ որ եկավ ի բաժանեց ամբողջ արաբական թերակղզին, նրանք բաժանեցին ըստ տարածքների, ըստ շեյխերի բաժանեցին այդ ամբողջ արաբական աշխարհը, միացյալ մեկ աշխարհ էր, իր պետությունները ստեղծեցին եւ շեյխեր նշանակեցին, նրանց մոտ հաշվի չառնվեց ազգային խնդիրը։ Այ երբ որ Հայաստանում երբ որ մի խնդիր է առաջանում, ամենաառաջին բանը, որ մարդը, հայ մարդը զգում է եւ իր գեներով խոսում է եւ արյան կանչով ինչ որ մի հակազդեցություն է տալիս, նա հիմնված է մարդու իր ազգային տեսակի փրկության։ Գիտեմ, չեք համաձայն, գիտեմ, համաձայն չեք, համար եմ ասում, արդյոք սխալ եմ։ Շատակիրճ, ես չեմ ասում, որ դուք սխալ եք, կարող է նման զարգացում տեղ ունենալ, ես ուղղակի ասում եմ, որ արցախյան շարժումը, որը սկսվում էր որպես ազգային շարժում, եթե ցանկանաք ազգայնական, այնուամենայնիվ իր լավագույն հաղթանակները եւ իր նվաճումները ոչ թե ազգայնականության ճանապարհի վրա ունի, ոչ թե շահանիզմ, ազգը փրկելու, բանն այն է որ ազգայնականությունը շատ արագ վերածվում է շահանիզմի, ոչ բռնապետության, բռնապետության, եւ մենք հենց այդ պատճառով
տանուլ տվեցինք մեր ժողովրդավարական շարժումը եւ այդ պատճառով մենք ստացանք այն ինչ ստացանք, որովհետեւ երկու առաջի երկրորդ նախագահների հիմնական գծվրտոցը տեղի էր ունենում ազգայնականության դաշտում, կեղծ ազգայնականության, երբ որ իրար մեղադրում էին ով է ավելի ազգայնական հայրենասեր։ Մինչդեռ խնդիրը բոլորովին այլ է։ Իրական ժողովրդավարությունը միայն կարող է ապահովել հաղթանակները եւ ռազմական, եւ դիվանագիտական, եւ տնտեսական։ Ուստի սարդարապատ շարժումը չի տեսնում որևէ հակասություն ազգային խնդիրների եւ ժողովրդավարական, ավելին մեր իրական ազգային նպատակներին մենք կհասնենք միայն մի պայմանով, եթե Հայաստանում իսկապես ժողովրդավարությունը հաղթի։ Այո, եւ Ղարաբաղի հարցում դա երևում է ամենից լավ։ Ղարաբաղը առայսուր անկախ է, որովհետեւ այն ավելի տեվ հարաբերական, ավելի ժողովրդավարական է, քան Ադրբեջանը։ Եթե Ադրբեջանը լիներ գոնե Վրաստանի պես, ենթադրենք, շատ թե քիչ լիբերալ հանրապետություն, մենք վաղուց արդեն տանուլ կտայինք այդ պայքարում։ Ես կուզեի այստեղ մի բան ուղղակի կարգով ասել, որ ազգային անվտանգության և ժողովրդավարության հարցերը պետք չի փորձել իրար հակադրել։ Այսինքն մենք պետք է հստակ հասկանանք, որ սրանք փոխլրացնող համակարգեր են։ Այսինքն երբ որ մարդիկ ասում են այս կամ այն, ձեր համար անդունելի չի, որովհետև ազգային անվտանգությունը նույնպիսի կարևորություն ունի, ինչպես և ժողովրդավարությունը, որովհետև մեկը մյուսին պահպանում է, եթե մեկը չկա, մյուսը չկա։ Ես հենց Բիլ Քլինտոնի խոսքերն եմ ուզում ձեզ օրինակ բերել, որը բացարձակապես նույն բառերն է ասում։ Հիմա չգիտեմ, ինքը հավանաբար չի լսել Սարդարապատ շարժման ելույթները, ինքը իրեն իր գլխից եկածն է ասել, այսպես ասած, եւ Քրիս Մաթյուսը կրկնում էր Բիլ Քլինտոնի խոսքերը, ասում է, որ «Nationalism and liberalization are the two things you have to go after. Go with it every time you can». Ամեն անգամ, երբ որ դու հնարավորություն ունես գնալ ազգայնականության և ժողովրդավարության գաղափարների հետևից, միասին, միևնույն ժամանակ երկուս հետևից է պիտի գնաս, ասում է Բիլ Քլինտոնը, որ ես լրիվ առանձին եմ, չի կարող լինել ազգը սիրող, ինքը իրեն սիրող, իր ժողովրդին սիրող ղեկավար, եթե նա ազատավարություն կամ ժողովրդավարություն չի տալիս, ճիշտ չէ ասածը։ Բերեմ մի պարզ օրինակ, Սարդարապատ շարժումը տարբերում է շատ ու շատ այլ կուսակցություններից, ոչ միայն նրանով, որ մենք կուսակցություն չենք և չենք պատրաստվում դառնալ, մենք ոչ թե կուսակցություն ենք կառուցում, այլ երկիր ենք պատրաստվում, չորրորդ հանրապետություն ենք պատրաստվում կառուցել։ Մենք հայտարարում ենք և հայտարարել ենք ի սկզբանե, որ ոչ մի զիջումների չենք գնա արցախյան հարցում, ենթադրենք, ոչ մի զիջումների չեն գնա հայ թուրքական արձանագրությունների հարցում, եւ դրանով տարբերվում ենք եւ գիտակ եւ ուրիշներից եւ ուրիշներից, բայց ինչու է օրինակ ազգային ամենակարևոր հարցերը փորձում են լուծել նեղ շրջանակով, առանց հենվելով ժողովրդավարության վրա, ինչու, որովհետեւ դուք տեսնում եք, որ ողջ ժողովուրդը եւ Սփյուռքում եւ Հայաստանում ընդդիմանում է այդ փորձերին։ Ուրեմն, տեսնում եք, արցախյան հարցի, ինչպես և հայ-թուրքական հարցերի երկու կարևորագույն արտաքին մարտահրավերների լուծումը կարող է լինել միայն ժողովրդավարության սկզբունքներով, որովհետև հարատև չի լինի, արդար չի լինի և չի ընդունվի ոչ մի որոշում, որը դեմ է գնալու ազգային կամքին։ Այսինքն այստեղ հենց դա է, որ ժողովրդավարություն և ազգայինը նույնն են, և մարդիկ, ովքեր հակադրում են դա, ստում են սեփական ժողովրդին, կեղծում են։ Մի հետաքրքիր բան ասեմ ձեզ, դուք գիտեք, այդ կարևորագույն բոլոր հարցերը բոլոր նորմալ երկրներում հարակվելով է լուծվում, այստեղ, այս քաղաքում ասեմ, նույնիսկ գրանել փոքրիկ քաղաք, գյուղակաղաքում, որևէ հարց, որ դրվում է լուծվելու, ասենք, ժողովրդի առջև, հանրակրվե է արվում, դրվում է որպես մի հարց, ժողովրդին բացադրվում է ամիսներով, հետո գնում ես, ընտրում ես, այո կամ ոչ, համաձայնես դրան, թե ամոզել չես, հեղավ հանրակրվե։ Եթե հայերը այստեղ կարողացան ենթարկվել դրան, միթե դուք կարծում եք, որ Հայաստանում մենք չենք կարողանա քաղել այդ նույն դասը։ Մենք մեծագույն ուրախությամբ ոչ թե կենթարկվենք, այլ մեր գիտեցածը, մեր սովորածը կներդնենք։ Հիմա ամեն մի հայ, իմ կարծիքով, ով որ զբաղվում է այս թեմաներով կամ ով որ ապրում է սրանով, մեծագույն հաճույքով վազ կգա և դեսպանատներում հերթ կկանգնեն գրանցվելու համար, որ գան Հայաստան և օգտակար լինեն երկրին, այ եթե այն դեպքում, երբ որ ձեր առաջարկած ծրագիրը կհասնի իր բնական ավարտին, կհաղթի այդ ծրագիրը։ Սելի բարեկամներ, մենք եկանք հասանք նորից մեր հերթական դաթարին,
թեման շատ հետաքրքիր է, շատ բազմաժանր եւ տարողունակ։ Մնացեք մեզ հետ, մենք շուտով կհետանանք։ Ինչ գեղեցիկ է գույնը ծորենի եւ ինչ անուշ է բուրմունքը հացի։ Շուշան լավաշ, մեր ավանդական հանն ու հոտու ունեցող հայկական հացը, ձեռքով պատրաստված շուշան լավաշ հացը, մեր պապերի սիրած հացը։ Գլենդել և Չեյվիչես փողոցների խաչմերուկում է գտնվում 26 տարյանը, մեջ գործող Դավիթ և Նազելի Չարչյանների բժշկական կենտրոնը, որտեղ ախտորոշվել և բուժվել են հազարավոր հիվանդներ։ Այստեղ կատարվում են բազմաթիվ բժշկական հետազոտություններ՝ ռենտգեն, ֆիզիկալ թերապի, գրին քարտի քննություն, ավտոմեքենաների արկածից առաջացած վնասվածքներ։ Այցելեցեք ավելի քան 35 տարիների փորձառու բժիշկներ Դավիթ և Նազելի Չարչյաններին։ Վստահեցնում ենք, որ դուք էլ կգտնեք ձեր բուժումը։ Այստեղ բուժում են ոչ միայն հիվանդությունը, այլև հիվանդին։ Ժամադրությունների համար զանգահարել էկրանի հեռախոսահամարով։ Առողջ սնունդ, առողջ մարմին, առողջ միտք։ Western Gourmet smells so good. Հարգելի հայրենակիցներ, ահա արդեն 24 տարից ավելի է, ինչ ես ընտրել եմ տների արգու վաճառքը, real estate sales, որպես իմ հիմնական զբաղմունք։ Տարիների ընթացքում Real estate շուկան միշտ փոփոխության մեջ է եղել, և ահա հիմա նույնպես այն գտնվում է շատ մեծ անցման շրջանի մեջ։ Տարիների ընթացքում ես մասնագիտացել եմ բանկերի կողմից արգրաված տների և շորցելերի մեջ։ Եթե տների արգ ու վաճառքի հետ կապված որևէ հարց ունեք, խնդրում եմ անվարան զանգահարեք ինձ, և ես ձեզ կտամ բարձրակարգ մասնագիտական սպասարկում։ Շնորհակալություն։ Արդենս վերպինս կազմակերպության հիրավերով պատմաբան Արտակ Մովսիսյանը հանդես կգա հայ ժողովրդի ծագման հիմնահարցի, վանի թագավորության, հայոց դպրության վերածննդի և այլ պատմական թեմաներով։ Դասախոսություններն անցկացվում հունիսի 19-ին և 16-ին ժամը 7-ին ամենօր տարբեր թեմայով Գրենդելի հանրային գրադարանում։ Մուտքը $15, տեղեկությունների համար զանգահարեք 818-405-3800։ Բարեկամներ, մենք վերադարձանք, ինչպես արդեն դուք տեսաք, մեր հյուրերն են պարոն Գարեգին Չուկասեզյանը և կինոռեժիսոր Տիգրան Խզմալյանը, մենք խոսում ենք սադրապատ շարժման մասին, հուսով ենք, որ դուք տեսնում եք, լսում եք և հետևում եք մեր զրույցին, տեսնում եմ զանգեր կան շատ, բայց ներող եղեք, այսօր թույլ տվեք ձեր զանգերին չպատասխանենք, որովհետև խոսելու նյութը շատ շատ է և ժամանակը ուղղակի իսկապես շատ քիչ է։ Սովետները մեզ սովորեցնում էին ձևով ազգային, բովանդակությամբ սոցիալիստական, մեր երկիր կառուցել։ Այդ երկտողը ուղեղից մեջ գանվել է մինչև հիմա, բայց ես դրա վրա աշխատել եմ և մի բար փոխել եմ։ Մենք պիտի կառուցենք ապագայում Հայաստան ձևով ազգային, բովանդակությամբ համամարտկային։ Սա է իմ երազանքը, եթե կարող եք սարդապատ շարժումը, կարող եք դա ինձ խոստանալ, ես ձեր հետ եմ։ Շատ լավ խոստանալ։ Խնդրեմ։ Ես կուզեմ, որ մենք երկու բանա, երկու կարևոր նախ այսօրվա մեր հրամայականները, որոնք կանգնած են մեր ժողովրդի առջև, երկու բանի մասին ընդգծենք։ Առաջին արտաքին հրամայականներն են, որտեղ սովետական միության փլուզումի, Բեռլինի պատի փլուզումից հետո մենք երկրորդ կարևորագույն փլուզումն ենք տեսնում մեր կյանքի օրոք։ Դա
19 թվականից հետո ստեղծված քաղաքական համակարգի սահմանների կառուցվածքի փլուզումն է մերձավոր արևելքում։ Այդ համակարգը թեթև ձևափոխություն է ունեցել երկրորդ համաշխարհային պատերազմից հետո Իսրայել պետության ստեղծումով, և հիմա մենք ականատեսնենք ամբողջական վերանայման այն համակարգի, որը գոյություն ունի մերձավոր արևելքում։ Այդ փլուզումների մասին մասամբ Տիգրանը խոսեց, ասենք Թուրքիայում դա քեմալիզմի փլուզումն է, որը լենինիզմի փլուզման զուգահեռն է։ Ուրեմն, եթե մենք լենինիզմի փլուզմանը կարողացանք կանխատեսումներ անել և քայլեր նախատեսել, որը մեզ հանգեցրեց նրան, որ մենք մեր ազգային անվտանգությունը կարողացանք ապահովել, այս նոր փլուզումները նոր մարտահրավերներ են ստեղծում։ Այն հրդեհը, որը գալիս է դեպի մեզ, մենք պիտի պատրաստ լինենք այդ հրդեհին։ Հիմա, ինչպես, շատերը ասում են, ո՞վ մենք փոքր ժողովուրդ ենք, փոքր ազգ ենք, մեծ պետություններ, մեծ ժողովուրդներ, բայց ինչ պիտի լինի մեր հալը։ Խնդիրը այն է, որ այս նոր իրավիճակում Հայաստանի գինը կտրուկ բարձրացավ։ Հայաստանի գինը կտրուկ կարևորվում է, ինչու, որովհետև մենք միակ երկիրն ենք տարածաշրջանի, որ պոտենցիալ իմաստով ամենակայուն երկիրն ենք։ Ամենտեղ կան էթնիկ բազմաթիվ վարդություններ և ներքին երկպառակություններ, բոլոր մեզ շրջապատող երկրներ, բոլոր անխտիր և շատ լուրջ երկպառակությունների և կոնֆլիկտների ժամանակաշրջան ենսկում շուրջ բոլորը։ Հայաստանի ներսում նման բան չկա։ Սա կայունության պոտենցիալ այն կղզյակն է, որ այդ հողի ամեն թիզը պետք է կտրուկ թանգանա այս տարածաշրջանում։ Միակ վտանգը, որ կա, դա սոցիալական ահռելի լարվածությունն է, բևեռացվածությունն է, շատ փոքրիկ կեղեքողների և ժողովրդի 90%-ի միջև, որը շատ հեշտությամբ պետք է լուծվի։ Դրանից հետո այս երկիրը պիտի տարածաշրջանի համար շատ կարևոր լինի։ Հիմա երկրորդ բանը ասեմ, որ ավելի խոսքս հասկանալի լինի։ Երբ որ անկայունություն է սկսվում, նժարները սկսում են գնալ գալ։ Հսկա նժարներ կշարքի գնում գալիս են։ Այդ անկայունության պայմաններում, երբ որ հայտնի չի ու որ ուժը պիտի գերակայի, փոքրիկ ուժի դերը սկսում է մեծանալ, և փոքր ուժը սկսում է կարևոր դառնալ։ Եթե միջև այդ իրեն ոչ ոք հաշվի չէր առնում, եթե այդ փոքր ուժը կամք է դրսևորում սեփական խաղը խաղալ անկայուն նժարների ժամանակ, բոլորը սկսում են իրենց հաշվի նստել։ Սա շատ կարևոր է հաշվի նկատի ունենալ նոր ստեղծվող միջազգային իրավիճակի պայմաններում։ Հիմա ներսից նայենք հարցին։ Առաջին մարտահրավերը, արտաքին մարտահրավերը, ներքին մարտահրավերը, ես արդեն խոսքիս մեջ նշեցի, որ դա ծայրահեղ բևեռացվածությունն է հասարակության, անարդարացի, բացարձակապես արհեստականորեն ստեղծված բաժանումներ, անարժան մարդկանց, այսպես ասած, վերնախավի մեջ հայտնվելը, որոնք ոչ տեսլական ունեն, ոչ կապ ունեն սեփական ժողովրդի հետ, և իրենք իրենց այս ժամանակին չեն համապատասխանում։ Սրանից ինչպես պիտի ազատվի, արդյոք պիտի մենք ազատվենք հին ձևով, հա, որով, այսինքն, ընտրություններ ճանապարհը։ Ոչ, որտեվ այդ ընտրությունները արդեն 3 անգամ ցույց են տվել, որ գնալով ավելի ու ավելի վատ արդյունքներ են տալիս, վերջում սպանդի են վերածվել։ Ինչպես կարող ենք մենք հավատալ նրան, որ առաջիկա ընտրությունները կլինեն արդար, թափանցիկ, չգիտեմ ինչ, երբ որ նախորդ ընտրությունից 3 տարի անցել, զոհեր են եղել, վիրավորներ հարյուրավոր, այդքան մարդ է ձերբակալվել, ոչ մեկը չի պատասխանել այդ դեպքերի համար, ով է պատասխանատու, ով է պատժվել, մեկ հոգի պատժվել, ինչպես մենք կարող ենք հավատալ, որ ընտրությունները հաջորդ չեն բերելու ավելի մեծ պայթյունի։ Ինչպես կարելի է այդպիսի քաղաքական անպատասխանատվության գնալ կամ միամտության լավագույն դեպքում, որ ժողովրդին կոչանել նոր ընտրություններ անել, այն դեպքում, երբ որ նախորդ ընտրությունների արյունը չի չորացել դեր։ Ուրեմն, այս պատճառով Սարդարաբաց շարժումը ասում է, որ միջև չդատապարտվեն մարտի 1-ի մեղավորները, միջև չքանդվի, կազմաքանդվի այն մեքենան ընտրությունների, որը թվեր է գրում, գնալ ընտրությունների անիմաստ է։ Նախ եւ առաջ պիտի կազմաքանդվի այս համակարգը, որը թույլ չի տալիս, որ երկիրը գոնե մի քայլ կատարի դեպի այն ապագան, որի մասին ես ասում եմ։ Դրա համար մենք ասում ենք ոչ ընտրություններին, ոչ թե ոչ ընտրություններին առհասարակ, այլ ընտրությունների առաջ պետք է նախ ընտրական մեքենան փոխվի, և պիտի քանդվի այդ մեքենան, և պատասխանատուները պետք է պատժվեն։ Ինչպես եք պատկերացնում, թե ինչպես եք դա անելու։ Շատերը հիմա բերում են արաբական օրինակները, երբ Թահրիր հրապարակում եգիպտացիները դուրս են եկել և որոշեցին չհեռանալ այնտեղից, մինչև որ
չփոխվեց համակարգը։ Համակարգը ընդին դարձ 49 թվին։ Անշուշտ, բացի դա մենք ունենք սեփական 88 թվականի օրինակը։ Մենք դա անվանում ենք անմիջական ուղիղ ժողովրդավարություն։ Այսինքն քաղաքացիական անհնազանդության միջոցով դա նստածույց է, դա գործադուլ է, դա հացադուլ է, ինչ ասեք, ժողովուրդը ցույց է տալիս, որ այլևս չի ընդունում այն իշխանությունը, որը իրենից զավթել է երկիրը, որը զավթել է ժողովրդից իրական իշխանությունը, քանի որ ըստ ցանկացած սահմանադրության երկրում իշխանությունը պետք է պատկանի ժողովրդին։ Մեր երկրում այն պատկանում է մի խումբ օլիգարխների, մի միլիոնատերների ակումբի, որոնք 40 ընտանիք են պայմանական և որոնք կեղեքում են այս երկիրը։ Ուրեմն ինչպես հասնել հենց այսպես։ Մենք ունենք դրա փորձը, մենք արել ենք դա և մենք կանենք դա նորից։ Ուղղակի իշխանապողությունը նպատակ չէ, դա ընդամենը միջոց է, որովհետև ամենակարևորը սկսվելու է մյուս օրը։ Մյուս օրվա համար մենք ոչ թե եգիպտացիների պես պետք է դուրս գանք հրապարակ և հետո մտածենք ինչ ենք անելու։ Սարդարապատ շարժումը հավաքագրել է լավագույն մասնագետներին հայրենիքում և հավաքագրում է լավագույն մասնագետներին Սփյուռքում, որովհետև մենք միայն միասին կկարողանանք երկիրը դուրս անել այս անհատից։ Ծրագիր ունեք, սա է կարևորը։ Մենք ունենք ծրագիր, մենք ունենք պետաիրավական, սահմանադրական փոփոխությունների, տնտեսական բարեփոխումների, հսկայական փոփոխություններ կատարելու ծրագիր, որը անհնար կդարձնի բռնապետության վերարտադրումը։ Դուք նպատակ ունեք դրսի մասնագետներին օգտագործել։ Մենք ունենք նաև այդ փորձը 20-ական թվականներին և առաջի հանրապետությունը և երկրորդ հանրապետությունը Մյասնիկյանի այդ նախաձեռնությամբ բերում էր Հայաստան մարդկանց, ովքեր փառքն են առ այսօր մեր երկրի, դրանք են և Արամ Խաչատրյանը, Իսահակյանը, Թամանյանը, Սարյանը, գիտնականներ, նույնը կատարվեց 40-ական թվականներին, անշուշտ անուններ կարելի է շարունակել և բնականաբար հայրենադարձությունը 40-ական թվականների և հիմա մենք կարիք ունենք երիտասարդ անբից կենսագրությամբ և մասնագիտորեն կայացած թոփ մենեջերների, որոնք կօգնեն մեզ երկիրը դուրս անել։ Դուք ո՞ւր եք դիմելու նրանց։ Մենք նախ և առաջ ես մի խոսք էլ ասեմ ներքին ծրագրերից, մենք կարծում ենք, որ ժողովուրդը կդիմի խորհրդարանական ընտրություններին, կներեք, խորհրդարանական երկրի մոդելին, կառավարման ձևին, դա չպիտի պարտադրվի, մենք ընդամենը դա առաջարկել ենք և կարևորագույն որոշումները, ինչպես դուք ասացիք, կընդունվեն հանրաքվեների միջոցով։ Վերջացավ, ազգի, երբ որ ազգը ինքն է ասում ինչ է ուզում, ժողովուրդը ասեմ, հանրապետության բնակիչները, երբ որ իրենք են ասում ինչ են ուզում, դրանից հետո ոչ մեկին չեն կարող մեղադրել, իրենք կտրեցին, իրենք էլ կհարմարվեն իրենց ընտրած մեխանիզմին, իրենց ընտրած կառավարությանը, բայց քանի որ ուրիշներն են իրենց վզին փաթաթել այդ կառավարական ձևը և ղեկավարներին, միշտ կբողոքեն, ոչ մի երեխա ծնողների պարտադանքին չի ենթարկվում։ Ես ուզեի մի բան անպայման շեշտել, որ մենք, երբ որ խոսում ենք ուղիղ կամ անմիջական ժողովրդավարության մասին, մենք դա ոչ միայն հին տեսակն է ուղիղ ժողովրդավարության, այլև նոր, որը հենվում է սոցիալական ցանցերի վրա։ Սա շատ կարևոր հանգամանք նկատմամբ։ Տեխնիկայի ժամանակակից խոսքը պետք է օգտագործել ըստ լավագույնս, որի մասնագետն եք դուք և ձեզ նման շատ էր այսօր Հայաստանում վստահեմ ունեք։ Դժբախտաբար մեր ժամանակը մոտեցավ իր ավարտին, վերջին րոպեն է, և ես ուզում եմ ամփոփեմ այսօր մեզ ուրիշը սիրելի այնակիցներ, դուք լսեցիք երկու անձանց, որոնք շատ հետաքրքիր գաղափարներ ձեզ տվեցին։ Փորձեք հասկանալ, փորձեք կարդալ, հետաքրքրվել, երբեք մի մտածեք, թե անհնար է, սովետական միության կործանումը, երբ ես և ինձ նման, եթե մեկը կամ երկուսը գտնվել է, չգիտեմ, 82 թվականին հոդվածներ է գրում սովետական միության կործանման մասին, ինձ գժիտեր էին դրել, ոչ մեկը չէ լսում, չէ էլ հավատում, բայց ամեն ինչ հնարավոր է, այս մոլորակի վրա, այս երկրի վրա ամեն ինչ հնարավոր է, ինչ որ ստեղծել է մարդը, այնը քանդում է մարդը, այնպես որ նորից կստեղծենք, նորից լավը կստեղծենք, ավելի առաջադ դիմականը կստեղծենք։ Ես ձեզ ցանկանում եմ հաջողություն ձեր գործի մեջ, շնորհակալություն արտասանության համար, միայն ուզում եմ այսօրվա հանդիպումը ձեզ հետ վերջացնել մի շատ հանճարեղ մտքով, որ գրել է Վահան Տերյանը, ասում է, տաճար է մեր երկիրը, սուրբ է ամեն քար, հանճարեղ է, չէ, մենք այդ ամեն մի քարի համար պիտի պայքարենք։ Ես կուզեի տաճարի մասին մի ուրիշ խոսք հիշեցնել, այսպիսի խոսք կա,
միջև նոր տաճարը չսարքած, հինը չքանդեն։ Չէ, չէ, չէ։ Բայց մենք պետք է նոր տաճարը սարքենք։ Անպայման օրը պիտի կարողանանք բոլորս միասին սովորելով նախկին սխալներից։ Բավական է սխալվենք, այդ այնքան նույն սխալը կրկնել ենք, վարժվել ենք այդ հին սխալներին, եկեք նոր սխալներ անենք, եկեք նոր բաներ անենք, միգուցե կարժադիմենք։ Ես վստահ եմ, որ այս գարթեն հասել է այն ճամփաբաժնին, որը մեզ տանելու է դեպի պայծառապագան, ոչ թե կոմունիստների առաջարկած, այլ հայ ազգի պայծառապագան։ Սելի բարեկամներ, շնորհակալություն ձեզ այսօրվա սելի աճելի զրույցի համար։ Ձեր գործին հաջողություն եմ ցանկանում, ձեզ էլ գաղափարապես լիովին համաձայնեմ, առաջ դեպի հաղթանակ։ Հստակ սելի բարեկամներ, ինչո՞ւ մի հանդիպում։